Պատրաստ եք, դե լսեք։ Բարև ձեզ։ Առաջարկում ենք համագործակցություն bungee jumping։ Համագործակցություն։ Նենց են գրել, ոնց որ ես և իրանք տիեզերանավ ենք բաց թողնելու երկինք, ոչ թե ինձ մոստից ներքև։ Մենակ էլ չէ, ընկերներիս հետ միասին են, որովհետև ինչ, ճիշտ է, ընկերովի մահը հարսանիք ա։ Հասկանում եմ, որ իմ ընկերները հիմնականում բլոգերներ են, դերասաններ են, ինֆլուենսերներ են, բայց տենց բացահայտ ցույց մի տվեք էլ, որ ուզում եք միանգամից բոլորիցս ազատվել։ Ու այդ ամեն ինչը իհարկե ոնց՝ բարտերով։ Բառ, որ արդեն յուրաքանչյուր բլոգեր, դերասան, ինֆլուենսերի մոտ առանց թռիչքի էլ վախ է առաջացնում։ Ներեք, բայց եթե արդեն կյանքս եմ ռիսկի ենթարկելու, գոնե հոնորարով լինի։ Դե որ հետո նորությունների կոմենտներում գոնե գրեն՝ «Սա տո լավ փող էր աշխատել»։ Ոնց էլ երկար ու մեծ տեքստով են այդ առաջարկը գրում, որ երևի հույս ունեն մինչև հասնես վերջին կմոռանաս ինչ էին հրավիրում ու ինչի կհամաձայնես։ Նամակի վերջում սրտիկ, որ ոչ թե թռիչքի են հրավիրում մոստից, այլ առաջարկում են կոկոսի կաթով կապուչինո։ Անկեղծ ասած, սկզբում ինձ թվաց կատակ են անում, բայց հետո բացեցի էջը, տեսա՝ չէ, մարդիկ ուրախ, ժպիտով, նկարվում, թռնում, հիվանդներ։ Իմ ճնշումը mobile banking-ի ելք հաշվից 500 դրամ նամակից հետո արդեն բարձրանում է 200։ Ինչ ադրենալինի մասին ա խոսքը։ Ես իհարկե բարձրությունից չեմ վախենում, բայց դուք իմ բոյը տեսել եք։ Նույնիսկ աթոռի վրա կանգնելուց մտքումս Նարսյակի աղոթում եմ։ Ու համոզում են, գիտես, կյանքը մի անգամ ենք ապրում, պարտադիր պետք է փորձեք։ Կատուն, որ ինը կյանք ունի, կյանքում չեմ տեսել, որ տարզանքից գցվի ներքև։ Հենց էդա, որ մի անգամ ենք ապրում։ Եվ տես տարօրինակ բաներ առաջարկում։ Ինչի եք այդ նախադասությունից հետո միշտ այնց բան առաջարկում, որը կյանքը կրճատում ա։ Ոչ մեկ կյանքում չի ասի՝ մի անգամ ենք ապրում, գնա բժշկի, ստուգվի։ Մի անգամ ենք ապրում, գնա տարզանքից թռի։ Մայ ջան, շատ հավես կանցնի։ Դու ընդամենը թռնում եք, իսկ մենք նկարում տեղադրում ենք մեր էջ։ Ընդամենը։ Ու դա իհարկե անվճար է։ Եթե ձեզ առաջարկում են անվճար թռնել մոստից, այդտեղ ինչ որ մի բան են չի։ Շնորհակալություն, բայց իմ կոնտենտը չի համապատասխանում ձեր առաջարկած համագործակցությանը։ Ի՞նչն է պրոբլեմը։ Դե թեկուզ մենակ եմ, որ իմ կոնտենտում ես գոնե պետք է ողջ լինեմ։ Ներողություն, չեմ կարող համագործակցել։